Ուրեմն այդ ամբողջ իր ուսումնասիրությունները հետո այդ ինստիտուտում, ինչպես որ տեսեք այս գրքի մեջ եւ կամ Հեզբեբուղի պատմությունը իր Թորհան իր ամենանշանավոր գրքերից մեկն է։ Գիտեք ինչ, այստեղ շատ կարևոր հարց է։ Հիմա եթե այստեղ է բանա գրված է. The original written in Russian and Armenian։ Բոլոր Գյուրջիևի գրքերը գրված է ռուսերեն եւ հայերեն։ Ինքը թելադրել է, անունը չասեմ ում է թելադրել, Լիլի Կարումյան եւ այլ եւ այլ։ Ի՞նչն է պրոբլեմը։ Եվ շատերն ինձ ասում են, պարոն Մելիքսարգսյան, դուք ինչի իր գրքերը չեք թարգմանում։ Գիտեք, ես իրավունք չունեմ խեղաթյուրելու, առանց այն եմ մի անգամ խեղաթյուրված գյուրջիևյան ուսմունքի տերմինոլոգիան։ Այս թարգմանությունները որ եկել են, մի քանի օրինակ ձեզ բերեցի, սա վիրավորանք է հայագիտության, գյուրջիևագիտության, մեր ինչ բառ, Լենականի բառ, որը ռաստ եկել է, բացատրել դրել են տակը, որը սխալ է։ Մոտավորապես քանի գիրք ունի ինքը։ Ինքը սերաներով գրքեր ունի, իր երեք սերանով գրքերի, բայց ամենահզորը իր մոտեցումն է իր գրքեր, ասում է իմ գիրքը կարդացեք երեք անգամ։ Հա։ Մեկը պարզապես կարդացեք, կարդալու համար։ Այն մյուսը կարդացեք ընկերներով քննարկեք, որտեղ Գյուրջիևը մի խոր հետաքրքիր իմիջիայլոց մտածմունքի իրար հետ շփվելու մոդել է առաջարկում։ Ուրեմն այդ ամբողջ ինֆորմացիան քննարկել իրար հետ հարցերի միջոցով։ Իր անգլերեն տերմինը կա. The question is the life of the work։ Հարցը իր աշխատանքի ուսմունքի բանալին է։ Թիմային աշխատանք։ Այո, հարցերով է պարզաբանվում, ինչպես որ Ուսպենսկին իր գրքով ներկայացնում է, լսել է Գյուրջիևի ներկայացնելը։